Անկամ դարձյալ հետաձգվեց նիստը։ Ինչպես ասել էի արդեն, տեսաձայնագրություններ կան, որոնց պատճառով այո, դա հարցակենությունների տեսաձայնագրությունն է, որտեղ նաև հրապարակում են այդ ներքին արտաքին դիտումները, հա, ամբողջությամբ։ Պարոն Աշոտյանը կարողացել է քրեակատարողական հիմնարկի պայմաններում ծանոթանալ քեսին, իր խոսքերով հայտնաբերել է լուրջ հարկասություններ գրավորի և վանավորի միջև, հետևաբար անհրաժեշտություն կա դրանք միջևերջ դիտելու։ Հենց այդ պատճառով դատանը դալիճում տեղադրեցին համակարգիչ և հետաձգեցին իստ մինչև 6:30, որ մնացած ինչ-որ գոնե մի մասով հասցնի ծանոթանալ։ Այո, քնչական կոմիտեն թափթազած նուբդոգի երևի բաներից, լապտոպներից մի հատ ուղարկել են։ Մինչև 6:30 պետք է պարոն Աշոտյանը դիտի, դա չեմ հասկանում։ Ամբողջությամբ չէ, դե 10-12-ին ծանոթացել է, իհարկե պարտավաբանությամբ կես ժամանակն է տվել, դե ինչքան հնարավոր է։ Մինչև 6:30 ասենք ծանոթացավ, հետո դե կշարունակվի նիստը։ Նիստը չի սկսել ըստ էության։ Եվ կշարունակվի այսօր 6:30-ից հետո։ Իսկ այն միջնորդությունները, որ ներկայացվել էին դատավորի բացակները, մերժել է, դե դրանք տեղում են։ Շնորհակալություն։ Իսկ նիստը բաց ռեժիմով անցկացնելու նոր միջնորդություն չէ՞ կժամանակ։ Որտեվ նոր օրենսդրությամբ կա հնարավորություն։ Ճիշտ ասած, նման հարց չենք քննարկել, ես այի մասներ առանձնապես չեմ տեսնում։ Հանրային հետաքրքրություն։ Հանրային հետաքրքրություն, հասկանում եք, ես մի բան ասեմ, ոչ ոք չնեղանա, այս ակցիան էլ ստեղ պետք չի անել։ Արմենի նստացրել է Նիկոլը, Նիկոլը ստեղ չի, Գիվին չի նստացրել, ոչ ոք, իրանք չեն կարող թողել, իրանք այդ իշխանությունը չունեն, թողելու իշխանություն ունի Նիկոլը, ակցիան պետք է լինի Հանրապետության հրապարակում։ Պարոն Աթանեսյան, եթե ձերքով աճան նստածքին, բայց ո՞նց նկատեցի։ Եթե կարող եք ասել, պարոն Աշոտյանը, եթե հակասություններ է գտել, եթե կարաք հիմա բարձրացնեք, ինչի մասին է խոսքը, մի երկու օրինակ։ Նախաքննական գաղտնիքի էլեմենտ կա, չեմ ուզում շատ բացել, բայց կան բաներ, որ հոգուտ արմենի են, օրինակ, եւ արձանագրված չեն։ Նման բան։ Պարոն Մամիջանյան,